Horizon și-a unat cum e așhata în Căbarevdzes. Pașpanuțean Nahararuțiunit s-a ait nume în vârra isor jama, tasneri cu stanț ksani sa mannerum, haia stani hara petuțean, zimvați ușeri din țara iohnerit smeca, marta can, henachet, mechenaiov să nunt te rapohelis, vat te saneliuțea, ev marahuri pai mannerum, nahna cantă vial nerov, molor vele te rancum, ev mechenaiov, hait nevel, adrebegeana can, vrea scoguțean, tag gât nevohtarat cum. An mici apes mecnar kelen, vor nu aplicarea can așhata în knești, ca ele rezernar cum, din țara iohi, adrebegeana can, vrea scoguțean, tag gât nevoht tarațicum, hait nevele hastatelu, ev neream verea darțnelu uguțean, pas fume, haurta gruțean textul. Humanitar, բնապահպանական ճգնաժամը հավեկող հայտարարություններ ցեղասպանվելու վտանգ ուղիղ 100 օրը, ինչ Արցախը աշխարից կտրված է։ Աշխարի տարբեր երկրներից են շարունակնչում կոչեր, հորդորներ, դատապարտող հասարակական ուղերձներ, հրապարակվում Ադրբեջանին պարտավորեցնող վճիռներ։ Լաչինի միջանցքը, սակայն, այսօր էլ փակ է։ Իսկ հիմա, երբ այն նորից բաց կլինի։ Կյանքի միակ ճանապարհի բացվելուն բոլորի շատ սպասում են հենց իրենք, զրկանքներ հաղթահարող 120 000 արցախցիները։ Ինչու, ինչպես, մինչև երբ։ Արցախցիներն ավելացող անորոշության մեջ են արդեն ուղիղ 100 օր։ Ամեն բան սկսվեց դեկտեմբերի 3-ից, երբ Շուշի Քարինտակ Խաչմենուկի հատվածում քաղաքացիական հակուստներով մի խումբ ադրբեջանցիներ բնապահպանական պատճառաբանությամբ 3-ից 4 ժամով փակեցին Ստեփանակերտ Գորիս մայրուղին։ Սա դրամատիկ ֆիլմի միայն անոնսն էր։ Զմռան հաստատացող ծրտին զուգահեռ արցախցիները սեփական մաշկի վրա հետո պիտի զգային նաև բնակարանների ցածր ջերմաստիճանը, ականատեսը լինեին պարբերաբար անջատվող գազամատակարարմանն ու հոսանքազրկմանը։ Զրկվեին սնուն, դեղորայք ու անհրաժեշտ այլ ապրանքներ գնելուց, այլ իրավունքներից և ի վերջո ազատ տեղաշարժվելու հնարավորությունից։ Դեկտեմբերի 12-2 շաբթի աշխատանքային շաբաթը սկսվեց կրկին ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանների ակցիայի լուրով։ Մի խումբ ադրբեջանցիներ, որոնց ուղղորդված լինելն ու նպատակները կարճ ժամանակում սպիտի պարզվեին, փակեցին Լաչինի միջանցքը։ Տարբեր երկրներից եղան արձագանքներ, միջանցքը անապաղ վերաբացելու կոչեր եւ Արցախում հասունացող հումանիտար աղետի մասին ահազանգեր։ Ադրբեջանը մինչ օրս պնդում է հակառակը։ Հրապարակում տեսանյութեր, թե ինչպես են Կարմիր Խաչի եւ Ռուսաստանի Դաշնության խաղապանների մեքենաները ամեն օր անցնում միջանցքով, այդ կերպ փորձելով զբաղվել մանիպուլյացիայով, թե միջանցքը փակ չէ։ Չնայած միջազգային հանրության բազմաթիվ կոչերին, չնայած Երակոմ հայտարարությամբ Ալիևի ստանձնած պարտավորություններին, ինչպես նաև արդարադատության միջազգային դատանի որոշմանը, որով Ադրբեջանը պետք է ապահովի ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, Ադրբեջանը շարունակում է Արցախի շրջափակումը։ Ճանապարհի բացման հույսով ամեն առավոտ արթնացած արցախցիները անցկացրին զրկանքներով լի ձմեռ։ Գարնանը զուգահեռ առավել ակտիվ դարձան ադրբեջանցի ակտիվիստները։ 100 օր անց տեսնում ենք, որ ադրբեջանցի բնապահպանները Լաչինի միջանցքը փակել ու խորոված են անում։ Խրախճանքի մասնակիցներից մեկն էլ սոցիալական ցանցերում տարածված տեսանյութում բաց այդ սպառնում է սպանել հայերին։ Մենք շուտով Նովրուզի տոնին այստեղ հայի կմորթենք եւ նրա արյունը կավելացնենք քեբաբի մեջ։ Սինիկ ժպիտով հայտարարություն տարածած ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանը չի ելթակցնում իրենց մարդասպան ձեռագիրը, ավելին նրա խոսքերը առաջացնում է նաև իրեն շրջապատողների զվարճանքը։ Տարածված տեսանյութին Թվիթերյան միկրոբլոգում անդրադարձել է նաև Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Արյունարբու ռեժիմի եւ նրա խամաճիկների համար երբեք բավարար չէ Լեռնային Ղարաբաղի 120 000-անոց բնակչությանը սովի մատնելը։ Հիմա նրանց ֆսևդոակտիվիստը սպառնում է սպանել բոլոր հայերին եւ բառացիորեն խմել նրանց արյունը։ Մենք իսկապես 21-րդ դարում ենք։ Շրջապատում ինչ որ տեղ կա քաղաքակիրթ աշխարհ։ Թշնամու հոխորտանքներն ու սպառնալից հայտարարությունները նաև տեսնում ենք իրականություն դարձած։ Ադրբեջանն աշխարհի առաջ մարտի 5-ին ևս ապացուցեց իր հայատյացությունը։ Դիվերսիոն հարձակմամբ կյանքից զրկելով իրենց աշխատանքային պարտականություններն իրականացնող արցախցի 3 ոստիկանների։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանն այսօր հրապարակել է արտահերտ երալեզու զեկույց Ադրբեջանի կողմից Արցախի 100-օրյա շրջափակման հետևանքով մարդու անհատական եւ հավաքական իրավունքների խախտումների մասին։ Զեկույցում համապատասխան Արփակ ու մանրամասն կերպով 100 կետերի միջոցով ներկայացվում են 7 անհատական իրավունքների, 5 խոցելի խմբերի եւ 4 հավաքական իրավունքների խախտումների վերաբերյալ տվյալներ, լուսանկարներ, փաստահավաք նյութեր։ Արցախի ժողովրդի ինքնորոշման հիմնարար իրավունքը եւ նրա ֆիզիկական գոյության դեմ ադրբեջանական ռասայական խտրականության հիմքով կատարված ոտնձգություններն ու սպառնալիքներն առավել քան բավարար հիմքեր են միջազգային հանրության կողմից Արցախի ժողովրդի պաշտպանության եւ Արցախի հանրապետության միջազգային ճանաչման համար։ Ճանաչում հանուն փրկության սկզբունքի հիման վրա։
Քաղաքագիր Տաշխարը 100 օր է լուր հետևում է փոքրիկ Արցախի շուրջ զարգացումներին։ Այս վերտարությամբ հայտարարությունը տարածել Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահը։ Նա նշել է, որ շրջափակման պատճառով երկու ժողովուրդների միջև ավելի է խորանում անվստահության մթնոլորտը։ Անկոտրում է Արցախցու կամքը, կա արդյոքապաշտպան շրջափակման տարբերակ, կարծում եմ այո, ուսումնասիրելով համաշխարհային փորձը կարող ենք վկայակոչել պատժամիջոցների կիրառումը, կշեռքի մի նժարին դրված են ժողովրդավարական արժեքները, մյուսին նավթն ու գազը, հենց այստեղ է, որ քաղաքակիրթ աշխարհը պետք է ընտրություն կատարի, և եթե իրականում ժողովրդավարական արժեքները ավելի կարևոր լինեին մեծ խաղացողների համար, ապա շրջափակումը վաղուց վերացված կլիներ, արցախցիներն իրենց հանապազորյա հացն են վաստակում, թերևս ամենամեծ աշխատանքը սկսած ծննդատան մանուկից մինչև ծառամյա ծերունի հայի ազգի արժանապատվության պահպանումն է, որը կատարում ենք աստծօրհնությամբ և մեր համառության շնորհիվ, աստված պահապան հայկական երկու հանրապետություններին։ Գերագույն հոգևոր խորհուրդը ևս հանդես է եկել հայտարարությամբ, որում ասվում է, որ Ադրբեջանի կողմից միջազգային դատարանի որոշման հանդեպ բացահայտ անհարգալից նման մոտեցման հանդուրժումը սաստկացնելու է հումանիտար ճգնաժամը։ Տարակուսանք են արտահայտում, որ հակառակ միջազգային հանրության վերջինիս իրավասու է վազդեցի կառույցների կողմից ճանապարհը բացելու վերաբերյալ կտրական պահանջներին, առ այսօր արգելափակումը շարունակվում է։ Հորդորում ենք ՄԱԿ-ի, Եվրոխորհրդարանի և Եվրոմիության պատկան կառույցներին, պետությունների ղեկավարներին ու կրոնական առաջնորդներին հետևողական ջանքերով հասնել Ադրբեջանի կողմից միջազգային դատարանի վճռի կատարմանը, ցեղասպանական գործողությունների դատապարտմանը և Արցախի բնակչության անվտանգ ու բնականոն կյանքի ապահովմանը։ Ադրբեջանի կողմից միջազգային դատարանի որոշման հանդեպ բացահայտումը այդ անհարգալից նման մոտեցման հանդուրժումը սաստկացնելու է հումանիտար ճգնաժամը, նոր վտանգներ է ստեղծելու Արցախի ավելի քան 120 000 բնակչության կյանքի համար, ստեղծելու է միջազգային դատական ատյանների վճիռները կոպտորեն շրջանցելու աններելի նախադեպ, միաժամանակ խորը հուսախապություն առաջացնելով միջազգային հարթարադատության նկատմամբ։ Գերագույն հոգևոր խորհուրդը նշում է նաև, որ առաքելական Սուրբ Եկեղեցին առաջնահերթություն ունենալով մարդկային կյանքերի փրկությունն ու անվտանգությունը հետևողականորեն պաշտպանելու է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրագործումը, անկախություն հանուն փրկության ու անվտանգության սկզբունքով։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Լաչինի միջանցքի շրջափակումը երկկողմ պայմանավորվածությունների խախտման առանձին դեպք չէ, այս մասին Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ համատեղ ասուլիսում հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը հիշեցրել է մարտի 5-ին ադրբեջանական դիվերսիոն խմբի կողմից Լեռնային Ղարաբաղի ոստիկանության անձնագրային բաժնի 3 աշխատակցի սպանությունը և հավելել, որ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայման նպատակներ կան սադրանքները, ապահովել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը և ստեղծել պայմաններ բնականոն կյանքի վերականգնման համար։ Միրզոյանը նշել է, որ Ադրբեջանը միակողմանիորեն սկսել է ադրբեջանցիներին Լեռնային Ղարաբաղի տարածք վերաբնակեցնելու գործընթացը, մինչդեռ հայկական կողմը դա չի անում համապատասխան միջազգային մեխանիզմի բացակայության պատճառով։ Իր հերթին Սերգեյ Լավրովը հայտնել է, որ առաջիկայում կքննարկվի Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների երկկողմ հանդիպման նոր ժամկետը։ Մեր գնահատականը մնում է նույնը, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը էթնիկ զտումներ է նախապատրաստում։ Ցեղասպանության կանխարգելման հարցում անհրաժեշտ է միջազգային մասնակցություն, անհրաժեշտ է նաև Լաչինի միջանցքի շրջան և Լեռնային Ղարաբաղ գործուղել միջազգային փաստահավաք առաքելություն։ Այս հարցում ռուսական կողմի հետ փոխգործակցություն ենք ակնկալում։ Բաքվի ուղղակի սպառնալիքներն արտացոլված են վերջին հայտարարություններում, որ Հայաստանը չի կարող խաղաղ ապրել 29,000 քառակուսի կիլոմետրի վրա, եթե չընդունի Ադրբեջանի պայմանները։ Այնուամենայնիվ մենք վերահաստատում ենք, որ միայն բանակցությունները կարող են տալ այնպիսի լուծում, որ կապահովի կայունություն և խաղաղություն։ Ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրի հարցերով Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների երկկողմ հանդիպման նոր ժամկետին, մենք այսօր խոսել ենք այդ մասին։ Մեր հայ գործընկերները հաստատեցին օրերս լրագրողների հետ հանդիպման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ Հայաստանը պատրաստ է նման հանդիպման։ Կարծում եմ, մոտ ապագայում մենք կտեսնենք, թե որ ժամկետներն են հարմար երեք նախարարների համար։ Խորհրդարանն է սկսել է հերթական նիստերի աշխատանքը, ազգային ժողովը օրակարգ չի ընդգրկել Լաչինի միջանցքի փակման և Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ ընդդիմադիր Հայաստան խմբակցության ներկայացրած ազգային ժողովի հայտարարության նախագծի լրամշակված տարբերակը։ Իշխանական և ընդդիմադիր խմբակցությունները չեն կարողացել համաձայնության գալ որոշ ձևակերպումների և շեշտադրումների շուրջ։ Նախագիծը արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում բացասական եզրակացություն էր ստացել։ Ռազմատենչ ակնհայտ ցեղասպան նկարտումներ ունեցող գործողությունները հերթական անգամ ապացուցում են, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, Արցախայության կյանքի իրավունքի ապահովման գրավականը
Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումն է, որը որպես միջազգային իրավունքի հիմնարար սկզբունք բազմիցս հաստատվել է նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների կողմից։ Բերձորի Միջանցքը հիմա ավարտում եմ հայտարարությունը։ Բերձորի Միջանցքը ներառելով կրիտիկական ենթակառույցները, գազատար էլեկտրագծեր կապ, Արցախի կյանքի ճանապարհն է, որի չգործելը հղի է ծանրագույն ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական, հումանիտար հետևանքներով։ Ադրբեջանի ռազմատենչ վարքագիծը ևս մեկ անգամ ընդգծում է ռուսական խաղապահ զորախմբի առկայության և դրա մանդատի երկարաձգման անհրաժեշտությունը, զորակցելով Արցախում առաքելություն իրականացնող ռուս խաղապահներին, կոչ են կանում Ռուսաստանի Դաշնությանը կիրառել բոլոր անհրաժեշտ միջոցները Բերձորի Միջանցքի անխափան աշխատանքն ապահովելու և ադրբեջանական նոր սադրանքները, դիվերսիաները, ահաբեկչությունները կանխելու համար։ Կոչ են կանում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներին պարտադրել Ադրբեջանին կատարելու Բերձորի Միջանցքին վերաբերող արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Արձանագրելով, որ Ղարաբաղյան հակամարտությունը վերջնական կարգավորում չի ստացել, դիմում ենք միջազգային հանրությանը, աշխարհի պետությունների խորհրդարաններին, միջազգային հումանիտար կազմակերպություններին, դատապարտել Ադրբեջանի ապօրինի քայլերն ու ռազմատենչ վարքագիծը, տալ համարժեք գնահատականներ։ Կոչ ենք անում Արցախահայ մեր քույրերին ու եղբայրներին զինվել համբերությամբ, պայքարել հանուն սեփական անոտարելի իրավունքների, պահպանել զգոնությունը, գլխավոր հարցերում լինել միասնական։ Հայաստանի Հանրապետությունը տեր է կանգնելու սահմանադրությամբ, օրենքներով և նորմատիվ իրավական այլ ակտերով սահմանված իր հանձնառությանը։ Ըստ ընդդիմության Հայաստանը պետք է հարցերը կոշտ ներկայացնի միջազգային հանրությանը և միջազգային հանրությունն ըստ այդմ կձևավորի իր դիրքորոշումը դրա հիման վրա։ Մեր մոտեցումը այն է, որ Հայաստանը իր դիրքորոշումները պետք է ներդաշնակեցնի միջազգային հանրության դիրքորոշումների հետ, որովհետև եթե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը առհասարակ կամ Լաչինի միջանցքի վերաբացումը լուծում ունեն, ապա այդ լուծումը հնարավոր է այլ դերակատարների ներգրավմամբ, այսինքն միջազգային հանրության ներգրավմամբ։ Հայաստանը միայնակ իզորու չէ պայքարելու իր տարածաշրջանի դեմ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության տեսանկյունից կարևոր կլիներ հայտարարության տեքստի մեջ նշել, շեշտել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման հարցը, միջազգային մեխանիզմի երկխոսության կարևորության հարցը, Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանց փաստահավաք խմբի ուղարկման կարևորության հարցը։ Ընդդիմության համար սրանք չեն կարևոր, այլ կարևոր են այլ շեշտադրումներ։ Մեզ համար նաև ընդունելի չէ հարցին աշխարհաքաղաքական երանգավորումներ հաղորդել, ինչպես ասեցի, բանակցային տարբեր հարթակները միմյանց հակադրելը և առավել ևս Հայաստանի ասելը, թե Հայաստանի Հանրապետությունը կարող է առիթ կամ պատրվակ տալ Ադրբեջանի կողմից ագրեսիվ գործողությունների համար կամ լեգիտիմացնել նման գործողությունները։ Չկա որևէ խոսք կամ գործողություն, որը Հայաստանի Հանրապետությունը կարող է անել, որը կարող է Ադրբեջանին լեգիտիմություն հաղորդել ցեղասպանություն կամ էթնիկ զուտում իրագործելու հարցում։ Սա արժեբանորեն էլ է այդպես, բայց նաև դիվանագիտորեն, այսինքն երկրի շահերի սպասարկման տեսանկյունից ևս դրամաբանությունը հուշում է նույնիսկ ընդդիմություն լինելու պարագայում նման ձևակերպումներ չանել։ Կրկին շեշտեմ ամփոփելով, որ ազգային ժողովի հայտարարությունը Ալիևին ոչ զսպելու է, ոչ էլ սադրելու։ Ազգային ժողովի հայտարարությունը ուղերձ է միջազգային հանրությանը, և այս հարցում մենք կարող ենք ջանալ ձեռք բերել աջակիցներ և կարող ենք լինել անընկալելի, անըմբռնելի միջազգային հանրության համար։ Մենք բնականաբար ընտրում ենք առաջին ճանապարհը, այս ամենը հաշվի առնելով, կրկին հարգելի գործընկերներ, առաջարկում եմ չմասնակցել հայտարարության տեքստի քվեարկությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ է հղել Իրանի իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին և Իրանի իսլամական հանրապետության նախագահ Սեյեդ Էբրահիմ Ռայիսին Նորուզի կապակցությամբ։ Լիահույս եմ, որ առաջիկայում ականատես կլինեն երկկողմ բազմաշերտ օրակարգի ընդլայնմանը, որը խթան կդառնա մեր բարեկամական հարաբերությունների առավել խորացմանը և աճին, իշա հայ և իրանցի ժողովուրդների բարօրության և տարածաշրջանային խաղաղության, ասվում է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդին ուղված ուղերձում։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերությունը հայտարարություն է տարածել, որով տեղեկացնում է իր բաժանորդներին գազամատակարարման պայմանագրի ձևի փոփոխման մասին։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերությունն իրազեկում է, որ Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 2022 թվականի դեկտեմբերի 14-ի համար 537-ն որոշմամբ սահմանվել է բնական գազի մատակարարման պայմանագրի օրինակելի ձևը։ Որոշումը և բնական գազի մատակարարման պայմանագրի օրինակելի ձևը հրապարակված են Arlis.am կայքում։
Որոշման երրորդ կետով սահմանվել է, որ եթե բաժանորդը մինչև 2023 թվականի ապրիլի 1-ը գրավոր չի դիմում Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերությանը, լուծելու իր հետ կնքված բնական գազի մատակարարման պայմանագիրը և նույն ամսաթվից շարունակում է բնական գազի փաստացի սպառումը, այդ պայմանագիրը համարվում է փոփոխված նույն որոշման առաջին կետով սահմանված բնական գազի մատակարարման պայմանագրի օրինակելի ձևին համապատասխան։ Որոշման 4-րդ կետով 2023 թվականի ապրիլի 1-ից ուժը կորցրած է ճանաչվելու Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 2013 թվականի հունիսի 5-ի բնական գազի մատակարարման մատակարար բաժանորդ կազմակերպություն պայմանագրի օրինակելի ձևը հաստատելու մասին համար 176 ն որոշումը 2014 թվականի հոկտեմբերի 15-ի բնական գազի մատակարարման մատակարար բաժանորդ բնակիչ պայմանագրի օրինակելի ձևը սահմանելու մասին համար 383 ն որոշումը։ Այն բաժանորդները, որոնք ցանկանան լուծել Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերության հետ կնքված բնական գազի մատակարարման պայմանագրերը, կարող են մինչև 2023 թվականի ապրիլի 1-ը ներկայացնել համապատասխան դիմումներ իրենց տարածքային գազիֆիկացման և գազամատակարարման մասնաճյուղեր, որոնց հասցեները հրապարակված են Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերության պաշտոնական կայքում։ Այժմ այսքանը կանդիպենք ժամը 20-ին։